Բարի լույս ժողովուրդ ջան, ինչպես եք, հուսով եմ լավ եք, մենք լավ ենք, փարկաստո լուսը բացվել է եւ ես պատրաստում եմ դիետիկ սալատ, ավակադով սալատ։ Երեխեք ջան, առաջ անգամ երբ ես փորձեցի ավակադո, ընդհանրապես իմ դուրը չեկավ, որովհետեւ առան ծաղի էր, պղպեղի, մի խոսքով ընդհանրապես չհավանեցի։ Երկրորդ անգամ փորձեցի, էլի մի թեթև չհավանեցի, եւ փորձեցի սալատներ պատրաստել, այդ ժամանակ շատ հավանեցի եւ շատ սիրեցի ավակադոին։ Այստեղ, ինչպես տեսաք, ավակադոն մաքրեցի, կտրատեցի և ինչ եմ անում, կտրատեցի նաև լոլիկը, լիմոնը, այդ ամբողջը խառնում եմ իրար, լիմոնի հյութը լավ ճզմում եմ, ավելացնում եմ ավակադոյի վրա, որպեսզի չսևանա և այդպես թթվաշ ավելի համեղ է, ավելացնում եմ երկու վարունգ մաքրած, արդեն իսկ կտրատած, մաքրում, կտրատում եմ և ավելացնում, ավելացնում եմ մի փոքր բուսայուղ, կարմիր բերեց, սև պղպեղ և ավելացնում եմ կանաչի, մի փոքր էլ աղ։ Երեխեք, անմահական սալատ է ստացվում, շատ համեղ է, եթե մեկ անգամ փորձեք, անընդհատ կպատրաստեք ու կհամտեսեք։ Ես ձեզ վստահեցնում եմ, երրորդ անգամ ավակադո փորձելուց հետո դուք կսիրարվեք ավակադոյի վրա։ Ինքը շատ առողջարար է, ինչպես բոլորս գիտենք, օրգանիզմին շատ անհրաժեշտ է, իսկ եթե արդեն սկսում ես սնվել առողջ, բնականաբար պետք է այնպիսի բանջարեղեն օգտագործես, որը վիտամիններով հարուստ լինի, իսկ մեր դեպքում բոլոր բանջարեղեններն էլ օգտակար են օրգանիզմին, այնպես որ պետք է սնվենք առողջ։ Խնդրեմ աղջիկներս, տեսեք սալատ արդեն պատրաստ է, ասեմ շատ համեղ է ստացվել, շատ յուրահատուկ համուն է, անպայման փորձեք և կհամոզվեք։ Իսկ մեզ բարյախորժակ, ձեզ էլ բարի դիտում սիրելիներս, վլոգը սկսում ենք առողջ ապրելակերպով։ Սալատ եմ սարքել, որ համտեսեմ, դիետապահողը ես չեմ, Էրիկն է, ավակադոյով սալատ սարքեցի, հենց հավեսով ատում, չեք պատկերացնում, ամբողջը ինքն ատում, նայեք, սոկն է խմված, մաման լիմոնի սոկա շատ համով է, երեք դուրը տեկավ, չի էլ կարում ասի, հա, ուզում ես լողանաս, Ես լոտվել ամ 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 աղջիկներս, Գյորգի նորախանութից վերադարձ է պաղ պաղակով, ասի Գյորգի շկեղնի պաղ պաղակ բեր, ուտենք անդարապես չենք կերել ես տարի, տարին ինչ է սկսվել ա, ենպես որ սուրջը արդեն պատրաստ է, հիմա պաղ պաղակը կտրատում ենք, որպիսի համտեսեք։ Ես ասում եմ, ես դիետա եմ պահում, բայց ես ամեն ինչից օգտվում եմ քիչ-քիչ, ես շատ չափաբաժիններով չեմ ուտում, սնվում եմ առողջ, բայց մի փոքր ինձ այսպես ազատ եմ պահում, հա, սննդակարգի մեջ, որ օգտվում եմ բոլոր համեղությունից, բայց քիչ-քիչ։ Եկել ենք դուրս խաղալու, շունիկ էր տեսել, շունիկի ետևից գնում էր, գավ-գավ, Արսեն, ուր ա գավ-գավը, Արսեն, ուր ա շունիկը, գավ-գավ, լսեք, ուր ա Մարիա գավ-գավը, Մարիա, Մարիա, սաբական ուր ա, զգուշը, զգուշը, ընգար, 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 զգուշը, նայք, ուզմ ատենց բարձրանա, Մարիային, նայք, լա Մարիա, սա պրիվիետ, լա սա բարև ձեզ, բարև ձեզ, չգիտեն, որ կուզմ են գնան են մենց խաղահրապարակ, բայց ընդեղ մարդա շատ են, իսկ որտեղ մարդա շատ են, մենք այնտեղ չենք ուզում գտնվել, հատե չի կարելի, մեքենայա գալիս, մեքենա, աննա, նայք ուր են գնում, նայք, առանց մեզ ճանապար են ընկել, բումաժնիկը սարելա գնումա, թողա, հալա թողա, չէ ստեյան, մենակ չեմ թողա, այստեղ ասեն, ճանապարը գիտի, նայք, վայ, են ինչ ես տեսել, ժուկ, հլա հնդա նայք, հլա իմ պուջուրն էին նայք, ահա, էրիկ սվիտրը դզի, էրիկ, բումաժնիկը սարը պախելա, պախնումա, ոչ թե պախելա, բարև ձեզ, աղջիկներ ջան, ոնց եք, ինչպես եք, ինչպես եք, աննան ձեզ ասումա, բարև աննա ջան, լավ ենք, դուք ոնց եք,
Զեմլյակ ջան, գիտես ինչքան լեննականից հետևորդներ ունեմ Գյումրից։ Բոլոր լեննականցիներին։ Ինչ լավ արև այսօր եղանակը տակ, տակ։ Մարիա ստոլ։ Պետք արդեն աչքիներ վերցնենք։ Այո։ Ճիշտ է, ես չեմ սիրում հագնեմ, բայց այդտեղ անհրաժեշտ է, այս արևը աչքի հետ ծակում է։ Եթե դու ես գալ դուրս, վերջ վառվում աչքերս, հատկապես հիմա պետք է աչքիներ դնեմ։ Բումաժնիկը սառել է։ Խանութ։ Ինչ է նման։ Էրիկ, ես կո մարի։ Ա, երբ է արբուզը դուսկով, ուզ էլ չէ։ Արբուզ։ Ինչ մնացա։ Ուրշի մաշնեքին մեկ կպն երեխեք։ Մի այդ։ Ասում կյանք իրան։ Կյանք ես մարդ կանցնա։ Երկու աղջիկ կարել ջուրերը վերցրել չիպսերով։ Մուսրից է բաժակը վերցրին և կարեջուր են խմում։ Արսենին, մենակ տնակ ոնց է գալիս բումաժնիկը սենց բռնած միջակին։ Արի, ես կոմ, արի, ես կոմ, արի, ծաղիկա քաղում։ Արսեն, եկեք։ Տեսեք ինչ հավեսին է նստած, բաժակնել է մուսրի ամանից վերցրին։ Իանց համար ժամանակ են, տղա ջան, համ դու կկորես, համ բումաժնիկս։ Ինչ ես ման գալիս, արի, ծաղիկա քաղել մամայի համար, մոլադեց։ Մարիա, ծաղիկ ենք համ, գնացինք, եկե գնանք Սվետ քույրիկի մոտ, գնանք Սվետայի մոտ, տեսնենք ինչ անում։ Ի՞նչ անում։ Սվետ քուրիկը։ Սվետ ծոցյան, դա։ Գնացինք Սվետի մոտ, Սվետը մեզ տեսեք ինչի վրա սիրեց, գառով։ Ահա, նայք, այսպես բացել են, երեխեքը կերել են, շատ համով էր։ Ասում եմ ես ինչա, հիմա գառով, գիտեմ, որ գառով է։ Մտածի, սենց չեն ուտի, ասում եմ, բայց չէ, սենց կիլոներով առնում են և ուտում են։ Այնպես որ ասում եմ, աղջիկինի արմիան կա, չգիտես ինչա։ Բայց կարող այսպես բացում եք եւ ներսի այս հատիկները ուտում եք։ Երեխեք լավ կերան։ Հիմա ասում եք եկեք Մարիան ու Արսենը միանգամից կգան։ Համով եմ։ Այն բակ աղջիկներս հիմա հավակում նստած են, ես Աննան եւ երեխաները խաղ են անում։ Աննան ձեզ կրկին բարևում է, վայ են։ Այն անգամ է բարևիր։ Այս աչքից տեսնում եք երեխեք վեր քայղ է։ Ինչքան ձեռըմ տալիս, այնքան խորանում է։ Բայց ինչ էի ուզում ասեմ։ Գնացինք հա Մագնիտ, հաց առանք։ Երեխեք ջան, Մածունը գրել է Աննա ջան Մագնիտից է։ Այո, Մագնիտից է, Մագնիտից են կարը, Մագնիտում կա Մածուն։ Երկու տեսակն է, Մագնիտում կա, Մագնիտից ենք վերցնում Մածունները, համ բանկով, համ էլ են ամաններով կապրոնից։ Այդպես աղջիկներս, մի քիչ խաղանենք ու տուն գնանք։ Գնա պապայի հետ խաղարա։ Նայեք, ասում օգնի բարձրացրու։ Որ սղա։ Այ, նստի, նստի։ Մոլադեց Արսենին։ Ապա, մոլադեց։ Ինչ մաքս։ Չէ, միանգամից։ Ձեռներն է թափա տալիս, որ էլի բարձրանա։ Այ դոչեսյան։ Արիկա։ Շուշուտ Էրիկ։ Օ, մոլադեց։ Նստի։ Նստի կյոնք։ Ապա։ Մոլադեց։ Բարի լույս ձեզ։ Դե գնա, գնա արսիկի ձեռը բռնի։ Վազումա, մեր մոտ ամար է, լավ շոք է սոր, եվ եկել ենք գլորդյա ջինս, ջեսկի միր, մի խոսքով, հյուր են գնալու, եկել ենք աղջիկ երեխու համար նվերներ առնելու, ես Աննան, Մարիան ու Էրիկը տանն են Սուսան տատիկի մոտ, Արսենին հետս բերեմ, որովհետև Արսենը չի մնում, ոյ, կապկապանելով վազումա, գիտի շունիկ կա, Ահա, ոչ շոգ է երեխեք։
Սիրելիներս, հիմա գտնում ենք Լորիա ջինսում, բարձրացել ենք վերև աղջիկ երեխու համար նվերներ առնելու ես եւ Աննան։ Երկուսս էլ նվերներ ենք առնելու, իսկ միասին ամբողջական նվերները տանը ձեզ ցույց կտամ անպայման։ Հիմա աստեղ ման են գալիս, տեսնենք ինչ կա մեզ հարմար, այսինքն աղջիկ երեխու համար, հա, անփոքրիկ, համ էլ արդեն մոտավորապես 2 տարեկան երեխայի համար։ Սիրուն շորտեր կար Արսենի եւ Էրիկի համար, սիրուն ակցիայով շորեր կար նաեւ, ձմեր արդեն ձմեռային շորեր էլի ակցիայով էր։ Կար աղջիկներ ջան 1500 ռուբլից դարել էր 453.99, այդ տեսակ շորերը կարակ նախապես գնաք Գլորիա ջին, սառնեք, տանեք տուն եւ մյուս տարի ձեր երեխաները հագնեն։ Ինձ թվում է ընդհանրապես բրենդը չի փոխվի, հա, եթե ասենք հիմա Մաչելիա կարաս վերցնես եւ մյուս տարի երեխաները թակնեն։ Ես բնականաբար պետք է գամ անպայման երեխաներիս համար մյուս տարվա համար շորեր վերցնելու։ Դե այնպես չի, որ մի անգամից երեքը կարող է 20 կիլո չաղանա, կամ Արսենը, որ ասենք փոքր առնեմ, չէ մեծ առնեմ, հետո արդեն հակները փոքրանա։ Ես սիրում եմ, որ երեխեքը միշտ անդադար շոր են ունենում ու ինչ որտեղ գնալուց դու չես մտածում երեխեդ ինչ հագնի։ Կարևորը շորը տեղը տեղին եղնի, մաքուր եղնի եւ թող կարած լինի, բայց մաքուր լինի, կեղտոտ չլինի։ Օրինակ այս շորը 1200 ռուբլի էր, դարել էր 499 ռուբլի։ Ես պետքա պարտադիր գնամ եւ երեխաներիս համար արդեն նախապես առնեմ եւ պահեմ։ Ճիշտ է, շատ շորեր ունեմ թազա, պետք է նայեմ ինչի կարիքը, որ ունեմ, հենց այդ շորերն առնեմ։ Ես անկապ տեղը կյանքում չեմ գնա շորեր առնեմ, բերեմ կամ բոթհասներ, կրասովկե, կամ եթե ինչ-որ բանի կարիքի մեր երեխեքը չունեն, ես այդ բանը երբեք չեմ գնա առնեմ, բերեմ, որ շատ լինի, քիչ չլինի։ Կամ եթե ունեն, չտեսի նման, չեմ գնա առնեմ, բերեմ, լսնեմ, ասեմ, չէ, պետք է այս ունենան։ Եթե դե տերեխում պետք չի մաստը, որ նա առնես ու բերես։ Դրա համար հիմա լավ ակցիաներ ա, ինձ ամեն շաբաթ գալիս ա Գլորիա ջինսից ակցիաներ։ Ես գնում եմ, տեսնում ինչ ինձ հարմար ա, վերցնում եմ, ինչը ոչ, ոչ։ Նախապես արդեն կարող եմ կուրտկաներ առնեմ, պահեմ, որովհետև արդեն երկի կուրտկան իրան շատ փոքր կլինի, իսկ Արսենը կհագնի երկի կուրտկան, որովհետև երկի կուրտկան թափ թազա ա։ Դեռ մի 2-3 երեխա էլ կհագնեն, երիկը շատ ակուրատնի աշոր հագնում, Արսենին չեմ առնի կուրտկա։ Այստեղ Արսենը գլխարկը փորձում, այսպես ուզում եմ կեպի վերցնեմ, բայց ինքը ընդհանրապես չի սիրում գլխարկ դնի։ Ինձ գրել էիք մեկնաբանություններ, Աննա ջան, երևում է Աննան Մարիային շատ հաստ է հագցնում, դու շատ թեթև ես հագցնում Արսենին, ես դեռ վախենում եմ երեխուն շորը թեթևացնեմ։ Երեխեք ջան, Արսենը ընդհանրապես բաց է քնում, իր վրա վերմակ չի գցում, ընդհանրապես ինքը պետք է մայկա, տրուսիկ, նասկի, այդ լինի իր հագը, իսկ դրսում ուղակի շորտիկ, մայկա եւ մի հատ ասենք բլուզկա եւ շալվար, վերջ։ Ինքը ժիլետ չի սիրում հագնի, գլխակ չի սիրում դնի, այդ իր համար ավելնորդություններ ա, այսպես իրան ճղմա, որ դու իր հագից հանես, չի սիրում շատ շոր իր հագը լինի։ Դե տղա երեխեք են, հա, երեխեն երեխայա, պետք է տակ հագնվի, որպեսի չմրսի, հիմա փոքր են, թոքաբոր ոչ մի բան չգնեն, ես այդքանը շատ լավ հասկանում եմ, բնականաբար, բայց երեխեքս թեթև են սիրում հագնեն, ես չեմ կարող այսպես զորով իրանց այդպես հաստ հագցնել, լաց են լինում շորերը, որ հագից հանես։ Ընդհանրապես Արսենը չի սիրում ժիլետ հագնի, կուրտկա հագնի, շատ դժվար եմ ես Արսենին շոր հագցնում, չեք պատկերացնի։ Այստեղ ոչինչ չհավանեցինք աղջիկ երեխու համար, գնում ենք ծեսկի միր սիրելիներս, դե իհարկե դուք էլ մեզ հետ։ Հիմա գտնում ենք վերելակում, գնում ենք ծեսկի միր, Գլորիա ջինսում այդպես աղջիկ երեխու հարմար բան չկա, շատ շորեր կային, բայց շատ մեծ էին։ Գնում ենք ծեսկի միր, տեսնենք ինչ կգտնենք այնտեղ։ Դեռ մի քիչ նենց սիրուն տեղ, կեսա կամերան փորձեմ, տեսեք։ Մի փոքր էքսկուրսիա, նայեք ինչ սիրուն է։ Դուքան ծիսկի միր։ Արի, մալադեց։ Արի, իմ տղեկը ինձ խայտառակ չեն անում։ Արի։ Արի, մենք ունենք սամակատ։
ունենք ու ընդհանրապես քշող չկա։ Ինչ լավ բոթասները։ Չէ, թեթևերիկին ստեղից էր, ստեղից էի վերցրել սևերը։ Դեն ասեն մի տեսակը չկա։ Այնպես անենք, որպեսզի դուք է տեսնեք։ Նայեք ինչ լավնա։ Մի ատերիկից պետք է հագամ առնեմ, բայց իրան է պետք է այդպես բերեմ, որ հագնի։ Դա է լավ, դարը լավ, 649 նաննա, ակցիայա։ Ենա, 1300 դարը լա, 50% զեղջա։ Իսի 23, կակրաս։ Մենց կլնի։ Նա ինձ սիրուն այս բոթասները։ Ես աննա, նա ինչ լավնա։ Ես ինչ արժե։ 699 ռուբլ։ Ես էլ ես որ համարն է 24։ Եսի, եսի քա 24։ Եսի կլինի։ Նայ կուրա գնում, նայ 22։ Այդ է գավ-գավ չկա, արի։ Արի։ Եսի տղեկիս համար, ահա նայ կները ինչ սիրուն գեղեցիկ գինա 1300 ռուբլ։ Լավնա, չէ՞։ Ահա։ Սրա մեծ տեսակ երիկիս պիտի գամ, բայց երիկին պիտի հետս բերեմ։ Այն հիշում ես կապույտը, որ առա երիկին։ Ստեղից է մարը։ Հա, ստեղի ապրանքը շատ լավնա, ճիշտ է, մի քիչ թանկ է, բայց ասենք 1300 ռուբլ է, բայց լավնա։ Այո, աղջիկներ ջան, հոգնեցինք, նվերները գնեցինք։ Ստեղ սպասում ենք Աննան եկա ու գնանք տուն։ Ընդհանրապես գլուխ չի մնում խանդում, գլուխ չի մնում, վազում ես կոմեն կոմ, պետքա պարտադի, իր հետևից վազես, պարտադի, նեն շոգա չեք պատերասնի, ուտ չկա շնչելու։ Դը, սպասենք հարսիկը գա, գնանք, հա։ Բա, մանիկենների մոտ ա գնում, ոնց որ բնական լինի, բայց արհեստականը։ Նայք ինձ սիրուն երեխեք։ Լիպտով են գնում, բալես վերելակով։ Սիրելիներս, նոր տուն հասանք, մի հատ սուրճ ենք խմում, հարս, կեսուր, թե քոր կնանոցով, թե քոր կնանոցով։ Կնանիքով էլի, այսինքն։ Հարսով, կեսուրներով։ Հարսներով, կեսուրներով, կեսուրով, հարսներով։ Եվ ֆիստամ ինչերին կարեի սիրուն սիրուն փոփոշ փոփոշ։ Աղջիկերը հուրի վերը շատ-շատ ամ, տղա երեխեք ինձ սիրում, բան էլ կա։ Ձեզ Կիմիրը մեծի բան չկա, մենակ երեխեք յա։ Մտանք Տիքսպրես, ասի մի աջուր վեր ունենք։ 57 ռուբլ էր, առաջ 55 ռուբլ էր։ Ջան, մամա, եկեք ան է տարիք խաղար եք, երիկ, երիկ ան։ Մարիա, լա պրա, լա Մարիա, ես կես աղջի, ծիրունա, նայք, նայք, ոնց ապարը, ոխ, ինձ սիրունա, շատ սիրուն, ալա շորիկը ծույստուր, շորիկը ծույստուր, տենամ, շորիկը, ոնց ես անմրաստեն ծարանայինք, ինձ սիրունա, բարով մաշիմ աղջիկը, նայք, ուրախանում է, թազա շորերը հակ է, հա, Ջին կորի մանգլը, հա, սիրուն արսեն։ Շատ սիրունա, շատ։ Հանկարծ դու չդունես, այդ աղջկայա։ Դու քուրիկին, ահա, դու քուրիկին։ Քուրիկին դուր։ Բարով Մաշի Մարիան։ Ոյ, ոյ, ոյ։ Ես ա սպիտակն ասկիները կհակնի կամ սպիտակ կալ գոտկեն։ Մոժնը։ Աղջիկներս, արագ-արագ նվերները ցույստամ։ Եսը ես եմ մարը։ Տեսեք։ Ում ունենք քյուր գնում, ում են գնում, տեսնենք ընթացքում կհասկանաք, կիմանաք։ Այսպես սիրուն դվոյկա, շալվարը եւ վերևը։ Աղջիկ երեխու համարանակ ինձ սիրունա։ Ձեզ Կիմիրում հայս անգամ ճիշտ են կարե, դրսից չեն կարե։
Ez a ez lenta shkan dersit sen karum. Aha. Hai, aici nu e. Ți-e în așa? Aha. O, Mariani a taza, șorer n-a porțum. Ișme, mi poker vat vor să te tarbe șorer porțum e, ișme. Este de miesare, pe aceste minvere. Mecuri și lași ca și ca ea patcanul. Este ananare, mai hin siruna. Spre sirun, plația. Hai să le înciști care. Păi, este tare, sunt măcrată, vor că trec. Șat siruna, iese că hacnei sunt. Ախջիկ երեխ ու շորեր է, երեխեք տեսականին շատ շատ ու շատ սիրում է, շատ. Ես կիմյորում, որ ընդհարապես, շատ լավն է. Ես էլ էլի աննանար է. Մամա, ես է, նա, ոնց է գնում, բայ է նա, ռողում է ալ։ Լայմ աղջիկան նայք, թասան մայ է շկայա հակե։ Հլանը, ոխ, մերնեմ ճանիտ, կարոտ է լեիր մամային։ Հիմա վեր կենանք, հագնում ենք, պատրաստվենք և միանանք ձեզ սիրելիներս։